Մշակում ենք, խաղողի վազեր եմ դրել, նոր կտրտեցի, այսինչ խաղողի վազերը աճում են ու ես այդ տերևները հավաքում եմ ու հայկական տորմա եմ փաթաթում։ Սա դեղձի ծառ է, նայեք, դեղձի ծառ է։ Սա սմարոդինա, սմարոդինա եմ աճեցրել։ Սա մանուշակները, տեսեք ինչ սիրուն են։ Խաղողի վազը նոր վճատեցի։ Ելակներ եմ տնկել, նայեք, ելակներ։ Տնկել եմ նաև պիոն։ Պիոն նոր-նոր է բացանում, ունեմ նաև վարդ, այսպես պուճուր-պուճուր մշակում եմ։ Ու այսպես իմ փոքրիկ այգին։ Ռուսաստանում էլ փոքրիկ այգի կվարտիրայի ներքևի հատվածում։ Բա սիրելիներս։ Փոքրիկս։ Ինչքան հաճույք է, երբ որ առավոտյան չես շտապում աշխատանքի, վայելում ես այդ գեղեցիկ արևը, վայելում ես փոքրիկի զբոսանքը, վայելում ես այդ ազատ ժամանակդ, չես շտապում առավոտյան ժամը 6-ից 7-ը գնալ աշխատանքի և երեկոյան 9-ից 10-ը նոր գալ տուն, նոր հաց պատրաստել, երեխաներին խնամել, և այսպես մարդիկ անցնում են տարիներ և միշտ մնում են նույն տեղում, նույն դիրքում, ու այսպես էլ չեն կարողանում իրենց կոմֆորտից դուրս գալ և նոր կյանք սկսել, փորձել նոր փորձություններ, փորձել նոր աշխատանք, որպեսզի փոխեն իրենց կյանքը, իրենց առօրյան և վայելեն այսպես գեղեցիկ արևը։ Շատ մարդիկ են երազում ամեն օր հանգիստ իրենց օրը անցկացնեն արևի հետ և ջերմանան, իրենց օրը ջերմացնեն ու վայելեն ամեն մի կյանքի տված բարիքները։